Այսօր առավոտյան Եռաբլուր զինվորական Պանթեոն էին այցելել երկրի ղեկավար եւ այլ բարձրաստիճան պաշտոնյաներ։ Այնտեղ էին նաեւ հայոց բանակի առաջին քայլերը կերտած թե զինվորականների, թե ազատամարտիկների ծնողները։ Դուշման Վարդանի մայրը Տիկին Զարուհին հիշում է, թե ինչպես իր որդին Աֆղանստանից վերադարձավ որպես հերոս Կարմիր խաչ մեդալով։ Շատ չանցած նա մեկնում է Արցախ իր պարտքը կատարելու։ Մայրն ասում է, որ փորձել է հետ պահել, սակայն որդին պատասխանել է. «Ուր էլ գնամ, հետ եմ գալու. Դուլաց չես լինելու, ես էլ չեմ ծխելու»։ Նույնիսկ ասել եմ. Քո մաղ անգամից հետ չի պահի, քեզանից թանգնել կա, շնորհակալ եմ որդիս։ Տիկին Զարուհին բազմիցս հարցրել են, թե չի նեղանում նման որդուց, պատասխանել է. Ոչ, շնորհակալ եմ, որ ազգը թանգե մորից։ Դուշման Վարդանը գնալուց առաջ պատգամ է թողել մորը. Եթե ազգս բանակ ունենա, բարձր կգոռաս, որ ազգդ բանակ ունի, որ ժողովուրդն ամուր ձեռքերի մեջ է։ Դուշմանից քիչ հեռու Զաքար Ավանեսյանի Շիրիմն է, որ նույնպես իր անունը Կարմիր տառով է գրել Արցախում։ Մայրը Տիկին Կարինեն հիշում է, թե ինչպես որդուն բացատրեց, ինչպես են հերոս դառնում։ Հունան Ավետիսյանի մասին էին անցել դասը, եկավ ասեց. «Մամա, ոնց են դառնում հերոս»։ Ասեցի, «Քանի դպրոցում ես, քո լավ սովորով կլինես հերոս. Երբ որ դպրոցը վերջացնես, գնաս հայրենիք պաշտպանելու, հայրենիքդ պաշտպանես, այն ժամանակ կդառնաս հերոս»։ Երանի պիտի այդ խոսքը չասեի, որ հայրենիք պաշտպանես, հերոս դառնաս։ Զաքար Ավանեսյանը երկրորդ կուրսից էր մեկնել հայրենիքը պաշտպանելու։ Օգնում էր ինչով կարող էր՝ զենք, ուտելիք, դեղորայք։ Մարտական ընկերներից մեկը մորը պատմել էր, որ չէին տեսնում, թե երբ է տուն գալիս, քանի որ երբ արթնանում էին, տանը չէր լինում, երբ քնում են, էլի չկար։ Մի օր ընկերը գիշերն արթնացել է, տեսել է, որ մահճակալի տակ ամբողջը զենք է։ Զաքարը նրա բերանը փակելով ասել է. «Սուս, տան Տիկինը չի մանա»։ Մարտական ընկերներից մեկը Տիկին Կարինեին մի դեպք է պատմել։ «Նույնիսկ մի անգամ իր ընկերներից մեկը ասում է, ինքը սահմանամերձ գյուղերին ծխախոտը բաժանում էր, հետո եկավ ասեց. «Վահրամ, ինձ ծխախոտի փող գտավ, իր համար ոչինչ չէր պահում»։ Եռաբլուրում իրենց հարգանքի տուրքն էին մատուցում բազմաթիվ դպրոցականներ, ՀՀՊԵՏ հիմնադրամը, Հայաստանի երիտասարդական միությունը և այլք։ Մովսես Գորգիսյանի անվան դպրոցի սաներն են։ Գիտեմ, որ առաջին անգամ ինքն է ծածանել մեր հայկական դրոշը ու պատերազմում էր սպանվել է։ Եվ Մովսես Գորգիսյանը կռվել է իր հայրենիքի ու անկախության համար։ Ազգի համար նա ծածանեց մեր եռագույնը և հանուն մեզ նա զոհվեց։ Ես որ մեծանամ, առաջին հերթին մեր հայոց բանակում եմ ծառայելու, հետո կորոշենք։ Հայաստանի երիտասարդական միության անդամներն, ինչպես ամեն տարի, այս տարի նույնպես հավաքվել էին հիշելու տղերքին։ Այն զինվորն է միշտ հաղթում, ով խիղճը չի գործելու, թե կուզ դաժան մարդերում, հոգով միշտ մարդ է մնում»։ Բոլոր տղաներին ենք պարտական մեր սորո բանակի և բանակի գոյությունը անհատականացնելու, անձնավորելու խնդիր բացարձակ չկա։ Հաղթանակը բոլոր տղաներին է եղել ու այսօր Հայաստանի Հանրապետությունը, որնի նմանատիպ հզոր բանակ, պարտական ենք բոլոր տղաներին ու այս շիրիմներին։ Մեր սահմանին կանգնած զինվորներին կմաղթեմ ուշ, կորով, քաջություն, թող իմանան, որ մենք թիկունքում ենք, իրենց մեջքին ենք, սակայն իրենց հույսով ենք ստեղ հանգիստ ապրում, հանգիստ քնում, արթնանում»։ Նանե Հայրապետյան, Աշոտ Գաբրիելյան, երկիրն այսօր։